ներսես եղբորդ միասին, հիմա գուզենք ներսես եղբայր բարձրապես ասենք, թե ինչպես հավատարի մնանք միջև վերջ։ Գուզենք հավատարի մնալ, անշուշտ անոր վերստին ծնված հավատացյալ է, ինքը շատ լավ գիտե, որ բայկարի մեջ պետք է շարունակի հարադևը լա եւ հավատարի մնալ։ Բայց երբեմն գթույլնանք, առաջինը ես գթույլնանք, գինանք, գխանգարվենք, իդ կվերադառնանք։ Ուրեմն ներսես եղբայր դեր օրդն է, բարի եկար, ուրախ ենք, որ միասին ենք, այս թեման է, որ այսօր գխոսինք իրար հետ, ինչպես հավատարի մնալ մինչև վերջ, քանի որ Հիսուս կսե մինչև վերջ։ Այո, ներսես եղբայր, խոսքը կոննե հրամե։ Այո, բսակը հավատարի միևորներուն է, ով որ մինչև վերջ հավատարի մնա, ինչպես ասի։ Եվ այս պայքարը, հոգեոր կյանքի պայքարը, այն վարգյանին, որ մեկը վերստին ծնունդ կունենա, կսկսի և կշարնակվի մինչև կյանքին վերջը։ Եվ պայքարները տեսակ-տեսակ են, ամեն կողմ են գուքան։ Եվ մենք պետք է գիտնանք, թե մեր պայքարը որուն թեմ է։ Փանակներ, որ պիտի դեղմը կրավեն, նախ կսերդեն, թե թշնամին ով է, ինչ է, ինչ սորություններ ունի, ինչ տգարություններ ունի, եւ այդ ձևով որոշումներ կառնեն, կծրակրեն, որպեսզի հարցագին եւ հաղթություն տանին։ Մենք ալ սիրելիներ, հոգեոր կյանքի մեջ, եթե կպայքարինք եւ ուզենք հավատարի մնալ, հաղթական դուրս ելնել այս կյանքին, պետք է որ գիտնանք նախ, թե ով է մեր թշնամին։ Եվ երեք թշնամիներ ունենք, որոնք մեզի միշտ հակառակ կաշխատին, որոնց մեջ առաջինը սատանան ինքն է, սատանան իր չարագամությամբ եւ իր վարպետություններով, ամեն տեսակ սուդերով եւ ամեն տեսակ ուժեր, որ ունի իր զորության տակ, թևերը կկործածե, որպեսի հավատացյալին կործանե։ Եվ ասի առաջին թշնամին է, առաջին Պետրոս 5-8-ի մեջը գսե, թշնամին մասին, սկաստ եղեք, արդյուն գեցեք, որովհետև ձեր ոսոխը չարախոսը գշրջի մրնչող արյուծի պես, փնտրելով թե ով գլե։ Ուրեմն մենք նույնիսկ քնածած լանք, աստչար չարախոսը գսե, որ սատանան է արտուն գլա եւ մեր շուրջը կթարնա, որպեսի մեզի գլե։ Եվ մենք եթե քնածած մնանք, շատ թյուրությամբ պիտի իր ցերկը իրանք։ Կնացած սելով անշուշտ մարնավորի մասին չեմ խոսի, հոգևորապես, երբ որ քունի մեջ կմտնենք, կթմրինք, կթյուլնանք, շատ թյուրթյամբ ինքը գրնա մեր վրա հարցագիր։ Երկրորդ թշնամին, որ ունինք սրելներ, աշխարհն է։ Աշխարհը իր հրաբույրներով, իր մագնիսական սուդերով, որ մեզ կաշե իրեն և կտանի ոստայնի մեջ, ինչպես սարտը իր գեն ան միջադը, որ բրնե, ոստայնին մեջը, որ կա, հոնդեղը բրնե եւ հոնդեղը գգլե իրեն, այլևս անգե փախուս չլար։ Եվ աշխարհնա ճիշտ այդպես է, իր հրաբյուրներով մեզի գկաշե մեջը, եւ մենք, որ աշխարհի մեջ մտնենք, շատ դժվար գլա ելնելը։ Եվ քանի որ աշխարհը, աշխարհի իշխանը առաջին մեր թշնամին է, սատանան, աշխարհը մեզի չսիրեր, աշխարհը մեզի թեմ կաշխատի, եւ Հովաննու 15:18-ին 9-ը գսե, եթե աշխարհը գադեցես, գիտեք թե առած ադեց զիս ցեզ մի առաջ, եթե աշխարհեն եղած լայք, աշխարհը կսիրեր իրենները, բայց քանի որ աշխարհեն եք, աշխարհեն չեք, հապա ես ձեզ ընդրեցի աշխարհեն, աշխարհը գադեցես։ Այսպես կտեսնենք, որ քանի որ աշխարհը սատանային իշխանության տակ է, մեզի թեմ կաշխատի եւ մեզի հակառակորդ է, մեզի թշնամի է այս հոգևոր կյանքի պայքարի մեջը։ Եվ վերջին թշնամին, թերևս պիտի չակնկալենք, որ այդպես լա, անալ մեր սիրտերն են, որ մեզի թեմ կաշխատին, մեր եսը, մեր հին մարդը, որ միշտ կփորձե մեզի նեղության մատնել։ Ռոմայցիս 2-ին կսե, «Փայցցուն Խրիստոսյանպդ ու անզեղջ սիրտովդ փարգություն գուդագես կուվրատ փարգության օրվան համար, երբ Աստծո արդար Թադաստանը հայտնվի»։ Երբ մեր սիրտը Աստծո սրտին հետ կապված չէ, մեր սիրտը գուզե իր ուզած ենել, եւ ոչ Աստծո ուզածը, հոն փախումներ կսկսին եւ պայքարներ հարածկուքան, եւ մեր սիրտը կտեսնենք, որ մեզի թեմ կպայքարի։ Պետք է ուրիշ հարցունալ հարցնենք աստեղ, թե
Ինչ բան է համար կբայկարի։ Եթե մեր պայքարին գետրոնացումը սխալ բանի վրա է, սխալ բաներով կբադրազմինք, սխալ բանի համար, սխալ բանի հետ կբադրազմինք, մենք ուժեզնից կվատնենք և ուժասպար շատ շուտ պիտի ինանք և գործվինք։ Արդյոք մեր պայքարները այս աշխարի վրա եղած բաներուն համար է, սիրելներ, Աստծո խոսքը գսե, ինչ որ այս աշխարի մեջ է, ամենալ պիտի անցնին։ Եվ այն բաները, որ մենք բռնած ենք աշխարեն, պիտի գործընծնենք։ Միակ բանը, որ մենք կարողանք պահել, այն բանն է, որ հավիտենականության հետ կապ ունի։ Եվ աշխարի վրա միակ հավիտենական բանը, որ գա, մնայուն է, հոգիներն է, մեր հոգին և մեր շրջիներուն հոգիները։ Եվ մենք եթե աս բանեն զատ, ոե մեկ ուրիշ բան ետևեք վազենք, և կփորձենք անոնք շահիլ կբայքարինք անոնց համար, 20 տարի գուտաս կյանքդ, որպեսի մեկ հատ մեծ դում առնես, կամ ասինչ օթոն ունենաս, կամ ասինչ լավ գործ ունենաս, վերջավորության սիրելներ բոլորն էլ պիտի գործընծնենք, այդ ոչ օթոտ, ոչ դունդ, ոչ էլ լավ գործդ պիտի գրնա երկինք մտնել։ Եթե հոգևոր մասը չէ, որ կմտածես, հոգևոր բաներու համար չէ, որ կբայկարիս, վերջավորության հուսախապ պիտի լինի, շատ հավանական։ Այսօր շատեր կան, որ մտահոգված են, թե ինչպես իրենց ստացված կբահեն, իրենց առողջությունը, իրենց կյանքը, բայց այս բոլորն էլ սիրելիներ պիտի գործվին, պիտի չունենանք, ժամանակավոր բաներ են։ Երբ որ հոգ կնենք ասոնց մասին և կբայքարինք ասոնք ունենալ, սիրելիներ սխալ բանի հետ, սխալ բանի ետևե է, որ գերտանք, որովհետև այս բաները մեզի ժամանակավոր դրված են և ժամանակ մի վերջ մեզ մեր պիտի արնվին։ Աստված կուտա ասոնք, որպեսի կործածենք իր փառքին համար և պայքարելու այս կյանքին պայքարը իր նպատակագետին, իր նպատակին ծառայելու համար։ Աստված խոստում տված է, որ ինքը մեզի հոգ պիտի տանի և ինչ որ պետք ունինք, անիկա մեզի պիտի տա։ Եվ մենք պետք չունինք այս տեսակ բաներու ետևե երթալ մեր կյանքերը վատնելով, եթե կբայքարիս այս կյանքին բաներ ունենալու, այն բոլորը, որ ստանաս, քեզի սեմ հուսախապ պիտի ներ կյանքիդ վերջը, որովհետև դերևս մինչև կյանքիդ մեջ չթիմանան այդ բաները, շատ բաներ գուքան և գերթան և անօգուտ են, այդ վարգյանին կարճ հաջույք կուտա և անգևերջը կանհետանա և կգործվի։ Մենք բան, որ այս աշխարի վրա գա սիրելիներ, պիտի գործընծնենք, անոնց մեր ոչ մեկ բան գրնանք մեր հետը երկինք տանել։ Մեր պայքարը, որ գա, երկնային պայքար մնե, հավիտենականության հետ կապ ունեցող պայքար մնե, անոր համար պետք է գետրոնանանք հավիտենականին վրա։ Մենք պայքարի մեջ ենք հավիտենականության համար և այն բոլորը, որ հավիտենականության հետ կապված են։ Ուրիշ բանը, այս պայքարի մեջ, որ մեզի շատ անգամ սախապ կյանք դանի, այն է, որ մենք այս պայքարը կդանինք մենք մեր ուժերով և մենք մեզի, առանցինիս։ Եվ ասալ վտանգավոր դեմը կդանի, որովհետև Եփեսացի 6:12-ից է, որովհետև մեր կոդեմարդը մարմինի և արյունի հետ չէ, հաբաբեդություններու, իշխանություններու, այս խավար աշխարհին իշխանություններուն հետ է, երկնավոր վայրերու մեջ եղող չար ոգիներուն հետ։ Եթե ժամանակը լար այս ամեն մեկ փար, որոնց կգտնվի իշխանություններ, բեդություններ, բացադրեինք լավ, պիտի շատ լավ հստակ լար, որ անգարել է, որ մենք մեր ուժերով, մեր կարողություններով այս սատանային խավարի իշխանի բեդություններուն հետ պայքարեինք, ուրեմն պետք ունինք մեկը, որ մեզի օգնե և համարը շատ հստակ կնե, առանց Աստծո մենք ոչինչ ենք և առանց Աստծո ոչինչ կրնան գնել։ Եթե թունք ուժերուդ կվստահես, որ այս պայքարի մեջ հաղթություն դանիս, պիտի ծախողի սկսե Աստծո խոսքը։ Ռոմայցիս 8:31-ից է, ուրեմն ինչ ասենք այս բաներու մասին, եթե Աստված մեր կողմն է, ով հակառակ է մեզի։ Միակ բանը, որ պետք ունինք, Աստված ինքն է։
Աստված է, որ մեզի գտա վստահությունը, մեր վախերը մեզի գպարադե, մեր վախերը գպարադե, մեզի զորություն գտա հավատքի մեջ, որ հավատքով կարնան հաղթել, որովհետև մեր հավատն է, որ հաղթություն պիտա։ Հավատք իրեն վրա, Աստուծո վրա։ Առաջին Հովանու 4:4 սկսեցուք, Աստուծ մեկ, որդիակներ, եւ հաղթեցիք անոնց, որովհետեւ ամոր ձեր մեջ է, ավելի մեծ է, քան ամոր աշխարի մեջ է։ Ինչ քեղեցիկ խոսքեր։ Դուք կսե հաղթեցիք անոնց, քանի որ Աստուծ մեկ, դուք հաղթեցիք անոնց, որովհետեւ ձեր մեջ եղողը ավելի մեծ է, քան ամոր այս աշխարի մեջ է։ Եթե այս ճշմարտությունները չենք հասկացած եւ այս ճշմարտություններուն չենք հենիր, միշտ ցախող պիտի լայը պայքարի մեջ պիտի վնասներ կրենք։ Հիսուսի վերջին խոսքերը, քեղեցիկ խոստումներ, Մատթեոս 28:20, գսե, եւ ահա ամեն օր ես ձեզի հետ եմ մինչև աշխարի վաղճանը։ Այսօր շատ անգամ մարդոց կվստահինք, թե մեզի պիտի օգնեն կամ օգտակար պիտի լան, երբ ժամանակը գուկա, այդ անցիկը հոնչեն, կորսված են կամ իրենք սպաղած են իրենց սպամունքներով, եւ մենք հուսախապ կլանք, բայց Փառքը Աստուծո, որ Աստված, որ մեր գոմն է, կխոստանա մեզի հետ լալ մինչև աշխարհի պաղճանը, եւ մենք այս տեսակ Աստված ունենք, որում միջոցով մենք կնանք հաղթություն տանիլ։ Ուրեմն վստահություն ունենք Հայր Աստուծո վրա, իր խոսքին, իր խոստումներուն, որ հավիտենական են, չեն փոխվիր, ունենք Հիսուս Քրիստոսի վրա, Ռոմացի 8:32-ը ամոր չխնայեց իր իսկ որդին, հաբամատնեց զայն մեր բոլորին համար, ինչպես անոր հետ նաև պիտի չբարգևե մեզի բոլոր բաները։ Հիսուս իր մեզ սիրելուն համար խաչին վրա մերավ սիրել, որպեսի մեզի փրգե, եւ մեր փրկությունը ոչ թե այս կյանքի բաներն են, այլ մեր հոգին փրկությունը եւ ամենակարևոր բանը աշխարի մեջ հոգին փրկությունն է։ Ինչ կշայ մարդ, եթե բոլոր աշխարհը վաստակի եւ իր հոգին գործընծեն, ամառը գսե։ Ուրեմն մենք սիրեներ Հիսուսի արյան փրկությունը ունենք, Հիսուս մեր մեղքերը խոստովանելով մենք կնանք այս վստահությունն ունենալ, որ մեր հոգին փրկված է եւ մենք վախնալու բանը չունենք, եւ երրորդության երրորդ անձնավորությունը Սուրբ Հոգին ալ մեր մեջն է, որովհետեւ Հիսուսը ասավ, ես կերտամ, որպեսզի Սուրբ Հոգին ղրգեմ, եւ Սուրբ Հոգին ձեր մեջը պիտի մնա, եւ ցեզի ծրի օրեն պիտի դա ամեն ինչ որ պետք ունի։ Երբ որ հոգեորաբես չորցած կսկանք, ան կարող է մեզի վերագանքնել, ան կարող է մեզի վերագենթանացնել իր զորությունովը։ Երբ որ հոգևոր դքիդության մեջ ենք, ան կարող է մեզի սորվեցնել ճշմարտությունները։ Երբ որ ճնշված կսկանք, ան կարող է մխիթարել մեզ եւ մեզի զորություն դա, երբ որ մենք դգար կսկանք։ Այս տեսակ Աստված մենք սիրելներ, երրորդությունը մեր մեջն է, մեր հետն է, եւ մեզի հետ պիտի լա մինչև վերջ։ Պայքարը մեզի չէ, այլ Աստուծո է, եւ համարը քիչաչ որ գարտացինք, եթե Աստված մեր գոմն է, ով պիտի լա մեզի հակառակ, ով գրնա մեզի հակառակ լա Սատանան, ոչ սիրելներ, Սատանան բարձվեցավ խաչին արչեվ, երբ որ Հիսուս խաչվեցավ, Սատանան հոն բարձվեցավ։ Հիսուս խաչվելով հարություն արավ եւ հաղթություն դարավ մահվան եւ մեղքին վրա, այլեւս Սատանան մեր վրա չի գնար իշխել։ Մարդ արարածը մարդեն գվախտանք, մարդ արարածնալ Աստուծո իշխանության տակ է, մեզի փամը չի գնարնել։ Ժամանակը մեզ երբեմն գվախցնե, որովհետեւ ժամանակին ցածքին հիմատություններ կունենանք, դժվարություններ, չարչարանք, դգարություն, մարմնի եւ ինչու՞ չէ, վերջի վերջը ամենքս ալ, եթե Հիսուս չկա, պիտի մեռնենք։ Ուրեմն այս բոլորը ժամանակի հետ կապված մեզի արդյոք կարող են բացնել, ոչ երբեք, որովհետեւ մենք գիտենք, որ այս կյանքը ժամանակավոր է, մենք մեր հույսը հավիտենականին վրան է, եւ Քրիստոս ինքը մեզի հավիտենական կյանք տված է, եւ ադուր համար այս բոլոր բաներն ալ գիտենք, որ անցողական լալով մեզի երբեք ոչ մեկ վնաս կտան հասցնել։ Վախը, որ շատ անգամ մեզի կկաշկան, թե անալ մեր մեջ են Հիսուս կառնե եւ անոր դեղը գտնե ուրախություն եւ խաղաղություն։ Հիսուս ասաց, խաղաղություն կտամ ձեզի, խաղաղությունը, որ մենք չի գնարնել, երբ գիտենք, թե որու վստահած ենք, որու հանձնված ենք, եւ
անոր սերը մեզի գուդա այդ խաղությունը անկստությունը գիտնալով, որ աբահով ցերկերում մեջ ենք։ Եվ սեմ վերջացնել Եսայի 41 տասով, որ գստե աստուծո խոստումը, գեղեցիկ խոստումը գսե, մի վախնար, քանզի ես հիմա քեզի հետ եմ, մի զարհուրիր, վասնզի ես քու աստված դեմ, քեզի պիտի զորացնեմ, ու քեզի օգնություն պիտի ունեմ, ու իմ արդարությանս աչովը քեզ պիտի բռնեմ, ինչ ավոր խոստում, քեզի հետ պիտի լամ, քեզի պիտի զորացնեմ, քեզի պիտի բռնեմ, եւ աստված այս խոստումները, որ դված է, չի փոխվիր, հավիտնական խոստումներ են սիրելներ։ Եթե մենք հավատարիմ ենք, ինքը ալավելի հավատարիմ է, որ իր խոստումը պիտի պահի։ Այսօր, եթե աստված կգողմը չէ, սիրելի օքի, թուն շատ մեծ վտանգի մեջ ես, թուն պետք է աստուծո հանձնվիս և աստուծո նվրվիս ամբողջությամբ, որ դերոջը այս աբահովությունը քու վրա դկա, աբավենը, քու աբավենը տալա։ Եվ եթե աստված մեր գողմն է, համարը գսե, ոչ մեկ բան կրնա մեր գողմը տալ։ Այո, քրիստոնեական կյանքը պայքար մնե, բայց քաջասիրտ լինենք, որովհետև պայքարը արդեն մենք գիտենք վերջավորությունը, որ աղտություն պիտի տանի, որովհետև Քրիստոս ինքը այդ պայքարը դարավ խաչի վրա և իր թաղվելով, հարություն առնելով աղտություն դարավ մահին վրա, և մենք էլ մեղքին վրա և մահին վրա հաղթություն ունենք Հիսուս Քրիստոսով։ Այսօր մեզ կմնա ապատկով իրեն թիմել, իր խոստումներում վստահել և իր զորությունով առաջ երթալ, որպեսզի հավատարիմ քալենք, հավատարիմ շարունակենք ապրել իրեն, որ վերջավորության հասնենք մեր հավիտենական տունը, որ Հայր Աստված մեզ կսպասե մեծ պսակով, պսակներով, որ պիտի դա բոլոր անոնց, որ հավատարիմ, Տեր օրհնե բոլորին։